Այս շաբաթ Փաշինյան Ալիև տարվա առաջին հանդիպումն էր Բրյուսելում։ Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի մասնակցությամբ ավելի քան 5 ժամ տևած բանակցություններից հետո Երևանն ու Բաքուն պայմանավորվեցին խաղաղ բանակցությունների գործընթաց սկսել։ Փարուխի շուրջ համաձայնության չեք կան, բայց որոշեցին սահմանազատման երկկողմ հանձնաժողով ստեղծել մինչև ապրիլի վերջ։ Մեր դիրքորոշումն այն է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դե յուրե սահման գոյություն ունի եւ դա խորհրդային ժամանակներում գոյություն ունեցող սահմանագիծն է։ Իսկ մինչև Բրյուսելյան հանդիպումը Արցախի խորհրդարանը հայտարարություն տարածեց, նշելով, որ Արցախի անվտանգության երաշխավորը լինելու Հայաստանի պարտականության ամրագրումն ու համահայկական միասնության մթնոլորտի ձևավորումը միայն կարող են բավարար պայմաններ ստեղծել հայ ժողովրդի ապագան հայրենի հողում երաշխավորելու համար։ Խաղության դարաշրջանի բացումը եւ խաղության ամրագրումը ենթադրում է նաեւ գին։ Ինչ գին է ունենալու այդ խաղաղությունը։ Շաբաթը նշանավորվեց Արարատ Միրզոյանի մոսկովյան այցով։ Ուշագրավ հայտարարություններ արեց Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը։ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան հրաժարվել են համագործակցել Մոսկվայի հետ ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափում։ Իսկ սահմանագծման գործընթացի մեկնարկը ոչ թե այս ապրիլի 6-ին Բրյուսելում, այլ նախորդ տարի Սոչիում է դրվել, հիշեցրեց Լավրովը։ Ավելի ուշ հայտնի դարձավ, որ հայ-ռուսական օրակարգի կարևոր հարցերը Նիկոլ Փաշինյանը Վլադիմիր Պուտինի հետ կքննարկի Մոսկվայում ապրիլի 19-ին։ Այս շաբաթ Հայաստանի ներքաղաքական կյանքում վիճակը փոքրինչ թեժացավ։ Պաշտպանելով Արցախը, պաշտպանենք Հայաստանը, կարգախոսով ընդդիմությունը բազմամարդ հանրահավաք հրավիրեց Ազատության հրապարակում։ Այսի կոնֆլիկտները հեշտ չի, նույնիսկ 30-40-50 տարում լուծելը։ Ինչքան կարողացել ենք, ինչքան այդ լուծումը մոտեցրել ենք։ Շարունակվում է ռուս-ուկրաինական հակամարտությունը։ Զելենսկին Ռուսաստանին մեղադրեց ցեղասպանության համար։ Պատճառը ռուսական զորքերի նահանջից հետո Բուչայում հայտնաբերված խաղաղ բնակիչների դիերն ու կեղպայրական գերեզմանոցներն էին։ Բուչայից ստացված կադրերն առաջացրին համաշխարհային լրատվամիջոցների եւ արևմտյան քաղաքական գործիչների բուռն արձագանքը։ Մոսկվան հետքեց բոլոր մեղադրանքները, հայտարարելով, որ ուկրաինական քաղաքում տեղի ունեցածի մասին պատմող տեսանյութերը վերանդրված են։ Եվ շաբաթվա տխուր լուրը։ Մոսկվան հրաժեշտ տվեց Ռուսաստանի քաղաքական դաշտի ամենաէքսցենտրիկ եւ վառ կերպարներից մեկին։ Ծանր եւ երկարատև հիվանդությունից հետո 75 տարեկանում մահացավ ռուս քաղաքական գործիչ լիբերալ դեմոկրատական կուսակցության առաջնորդ Վլադիմիր Ժիրինովսկին։